Ես քեզ շատ սիրեցի։ Դու քայլում էիր հոգուտ բողոքն ու աղաղակը ներսումդ թաքցնելով։ Դու վախենում էիր դատարկությունից։ Երբ պատերն էիր եղունգներովդ փորում ցավից ու ցամաքած աչքերիդ խորքից, երբ վախն էր գոռում, ես լսում էի գիշերվա մեջ քո հոգու ամեն լուրջ ճիչը։ Ես գիտեի քո վախերը, տեսնում էի ցավերդ, հավաքում էի արտասուքներդ։ Դուրս եկած ամեն շունչդ բռնում էի, երբ աշխարհն հանգում էր անտարբերությունից։ Քանզի ես այնպես սիրեցի քեզ, որ իմ որդուն քեզ համար տվեցի։ Ամեն մեխը դա քո անունն է, ամեն սպին ապացույցը, որ ես կողքիդ եմ, ես քեզ չեմ լքի։ Քանզի դարերից ի վեր, կրակ ու մոխրից անդին ես քեզ սիրեցի, եւ որպեսի դու հավետ լինես կենդանի, ես իմ որդուն քեզ համար զոհեցի։ Դու ասում ես, ես արժանի չեմ, իսկ ես շշնջում եմ, դու իմ բաժինն ես։ Դու թաքնվում ես քո մտքերում, իսկ ես երկինքն եմ բացում քո վրա։ Ինչ որ ուսերիդ դրած ես տանում, ես այն վաղուց եմ գամել խաչին։ Այնտեղ որ արյունը դիպավ կետնին, ես գրեցի քեզ։ Դուստրս, զավակս, հետ վերադարձիր։ Դու կհարցնես, թե որտեղ էիր, երբ լացում էի, ես քեզ կպատասխանեմ։ Ես լացում էի քո հետ միասին։ Որտեղ էիր, երբ սիրտս ցավից փշրվում էր, ես կշշնջամ ամենափշրվող տեղում։ Հապա ինչու չեկար օգնության։ Ասա, ինչու չօգնեցիր փախչել, ինչու իմ առնոտ սիրտը չուզեցար ամոքել ու բողոք։ Օ իմ վիրավոր թռչնակ, դու իմ սիրելի, նայիր ձեռքերիս, նայիր կրծքիս, դրանց խոցերին, խորը վերքերին, թիկունքս, նայիր թիկունքիս, այն քո համար է հարվածներ ստացել։ Դու ինձ կանչում ես միայն ծնկելուց, ցավից կուչ եկած մի խուլ անկյունից, ու վախենալով, թե գուցե մեկը հանկարծ քեզ լսի ու խետ նայի, թե նայիր, սա էլ Աստծուն է հիշել։ Նայում եք այսպես աշխարհին կորած ու ձեր հոգին կորսնում եք հավիտյան։ Ես ձեզ եմ սպասում, թե կանչես քո կյանք կգամ փրկությամբ, դեղ ու դարմանով ու կառնես պսակը փառքի։ Իսկ թե ինձ մերժես, ինչքան էլ սիրտս ցավա ու լացի, իմ խոսքից մի բառ էլ չի պակասի։ Կանչողին կբացվի, մերժողի առաջ դուռը կփակվի, սակայն մեկ այլ դուռ նրան կսպասի, որտեղ ցավ է, ատամի կրճտոց ու կրակը հավիտենական։ Դու այսօր կանչում ես, թե մերժողն ես Աստծուն։ Մտածիր։